առաջի ընթերցմամբ անցած այն ա, որ խրախուսական իրանք ավելի 15% ավելացրել են եւ անունը դնում են բարեփոխում, որպեսզի օրենքին կարողանան հետին ուժ տան, այսինքն այն մարդկանց, որ շուտ են գերակա ճանաչել, իրանց վրա էլ ազդի, 15-ը սարքել են 30, բայց 30 այն դեպքում, երբ որ դու դատի չես տալի։ Բայց գնահատման ստեղ խնդիր կա շատ մեծ, մենք բազմիցս անդրադարձել ենք եւ կադաստրում է, կադաստրի կոմիտեի հետ էլ լսումներ ենք ունեցել, հանդիպումներ ենք ունեցել, որ բացատրել ենք, այս խնդիրը կա գնահատողի հետ կապված։ Գնահատողները, ինչքան երևի գիտեք, որ կադաստրում գոյություն ունի բարեվարքության հանձնաժողով, որ գնահատող ֆիրմաները պատկանում են իրանց։ Իրանց բանի տակ են գտնվում։ Ու սենց ա լինում, երբ որ ճիշտ գին, այսինքն ճիշտ գինն են գնահատում, իրանց կանչում են, ուղղակի լիցենզիայից զրկում են։ Դրանից ելնելով, որ կամպանիային զանգում ես, ասում ես՝ արի գնահատի, ասում է՝ խնդիր չկա, այսքան է, էս սեփական տունը այսքան արժի, կվարտիրան, ասում ես, հա, խնդիր չկա, եկեք գնահատեք, ասում է, որտեղ է գտնվում ձեր հասցեն, ասում ենք Ֆիրդուսիում, 37-րդ թաղամասում, ասում է, կներես, կներեք, սենց մեջ բերեմ, աղբերես, ես փաս։ Ես եթե եկա ռեալ գնահատեցի, ինձ լիցենզիայից զրկելու են։ Ասում ենք, բայց սենց ոնց։ Հիմա այդ նույնը շարունակվում է, ավելի խորքային են, ոնց որ ապօրինություններին օրենքի ուժ են տվել, օրենք են ընդունել, որ այդ ապօրինությունները կարողանան հանգիստ անեն, էլ ոչ մի խնդիր, խոչընդոտ չլինի։ Բայց նայեք, ստեղ որ Տիգրան Դադունցը ազգային ժողովում զեկուցում էր այդ հարցի մասին, որ պատգամավորներին ներկայացնում էր, հարցը նենց սիրուն էր ներկայացնում, ասում ենք դե շատ լավ է, էլի եղածը ինչ է։ Բայց նայեք, հիմա այստեղ խնդիրը ինչում է կայանում։ Նախկինում, եթե գալիս էին տունդ գնահատում էին X գումարով, դու չէիր համաձայնվում, մտնում էիր դատական հայցերի մեջ, քո գույքը կասեցվում էր, այդ հարցը կասեցվում էր, մինչև դու դատական ակտերդ պրծնես։ Հիմա էլ տենց չի լինելու, 21 օրյա ընթացքում դեպոզիտը կախելու են քո հաշվի համարին, քեզի վտարելու են տեղից, նոր ասում են գնա դատերդ շարունակի, տեղ հարց է ծագում։ Դու արդեն անհավասար դիրքերում դու սկսում ես պայքարել իրանց հետ, որտեղ դու հաստատ կրված ես։ Ինձ այդ հարցի մեջ մի քանի էլ այլ հարցեր էլ է տանջում։ Նայեք, եթե գնահատեցին, քեզ հանեցին, հետո գնացիր դու դատական պրոցեսում, շենքը կառուցվեց, տևեց 3-4 տարի, հետո այդ դատերը շարունակվեց, շենքը պատրաստ է ու էսի նենց չի, տենց հեռու է, բազմաթիվ օրինակներ կա, շենքը կանգնում է, պրծնում է, կառուցապատողը սնանկ է ճանաչվում։ Դու դատական նիստը հաղթեցիր, այդ գումարները դու ումի՞ց ես ուզելու։ Պետությունից։ Պետություն, դու որպես ինչ ես մտնում դրա մեջ ու գառանդ կանգնում, ինչի համար, քո շահը ո՞րն է, որ դու քո բյուջեից մի հոգու կամ երկու հոգու հարստացնես, կամ իրանց արած հանցագործությունները, դու այդ ամեն ինչը դու իրանց տեղը փակես։ Տեղ շատ մտահոգիչ է, որովհետև դա բոլորից հարկերից է։ Որպես ինչ ես դու մտնում տեղ։ Երկրորդը, տան գումարի մասին է մենակ խոսակցությունները։ Չէ, մենք գումարի մասին вообще չենք խոսում։ Ի սկզբանե դա գերակա շահ չի, որովհետև գերակա շահը ես պատկերացնում եմ, օրենքի մեջ էլ է նշած, որ պետք է այնտեղ ճանապարհ, օդանավակայան, երկաթգիծ կամ ինչ-որ ստրատեգիական նշանակության բան այնտեղ կառուցվի։ Այնտեղ ռենովացիոն ծրագիր է։ Մի տունը քանդում են, սարքում են մի քանի տուն։ Մենք բազմիցս հանդիպումներից, թե Տիգրան Խաչատրյանի հետ, թե ազգային ժողովի նախագահի հետ, հանդիպումներից առաջարկել ենք մեր կողմից, ասում ենք, սա մեր պետությունն է բոլորիս, մենք պատրաստ ենք, թիմ ձևավորենք, որ օգնենք այս ամեն ինչը նենց շտկենք, այս օրենքը, որպեսզի մարդը լսի իր տունը գերակա շահը ընդունվե, հիմիկվա պես ոչ թե սկսի արդեն ներվերից ինչ հիվանդություն ասած ձեռք բերել, այլ ուրախանա, ասի շատ լավ է, իմ տունը, իմ վիճակը կբարելավի։ 15 պլյուս 15 եք տվել։ Մենք էլ առաջարկում ենք, ասում ենք 15 պլյուս 15-ի փոխարեն 30 քառակուսի, բայց ավել տվեք։ Հիմիկվա օրենքով նայեք, սենց է, եթե դու կառուցապատողի հետ պայմանավորվում ես բնակարան որ վերցնես, դու չես կարողանում բնակարան վերցնես, որովհետև թիվը չեմ կարողանում տես կոնկրետ հիշել, կամ 17 կամ 18 թվին է, Կարեն Կարապետյանի որոշումով ինքը նստել որոշել է, որ բնակարան ոչ մեկին մի տվեք։ Այսինքն, ստե դառնում է վտարում եք անում։ Մերժելով, այսպես ասելով, ասել են, «Այս ժամանակ սխալ է», հիմա այդ նույնին օրենքի ուժ են տալի։ Դա կառավարության որոշում էր, որը ապօրինություն էր։ ինքը որոշել էր, որ Կարեն Կարապետյանը, որ ստեղ ոչ մեկին տուն մի տվեք, նախնական ապահովումով փողը տվեք, թող գնա։ Ինչի համար դուք ես վտարում ինձ իմ տանից, իմ տարածքից։ Ես ուզում եմ ստե ապրեմ, ես լրիվ իրավունք ունեմ։ Ստիպված կառուցապատողի ինչ անեմ, քեզ մի հատ գումար է դեպոզիտի տալի, այդ գումարը դու վերցնում ես, իրենից թազա տուն ես առնում։ Տեղ ծագում է եւս մի խնդիր։ Արանքում գոյանում է մոտավոր 30-ից 35% հարկ։ Խնդիրներ է սաղ տալի։ Ինչի համար եք տենց անում։ Բացատրում ենք, ասում ենք, նայեք, եթե դուք ընկել եք այդ 35%-ի հարկի համար, որ տանեք, մենք պետություն, էլի մենք ձեր կողմից ենք։ Մեր պետությունն է, բայց դուք դրանով խանգարում եք, մենք առաջարկում ենք, ասում ենք, այդ նույն ամեն ինչը նորմալ գնահատեք, նորմալ մարդուն փոխհատուցեք, այդ 35% հարկին մի նայեք։ Ավելի շուտ գույքը հարկերը կհավաքեք, որը ավելի մի քանի անգամներ ավելի շատ մեծ գումար է կազմում, քան այդ 35% հարկը, որ հաշվները ծակել է։ Կներեք, դուք ասացիք, որ Տիգրան Խաչատրյանի հետ էլ եք հանդիպել, երբ որ խնդիրը ներկայացրեցիք իրեն, ինքը այդ ամեն ինչը, գործողությունները ինչպես հիմնավորեց։ Նայեք, ոնց դες էդի ասեմ, որ դուք պատկերացնեք, մեր հիմիկվա ղեկավարությունը շատ մեծ զերժնություն ունի, որ ինքը կարող է իրան կառավարի։ Մենք մեծ կոռուպցիոն ռիսկերի, մեծ հանցագործությունների մասին ներկայացնում ենք բանը կամ հանգիստ դեմքով նստած նայում է դեմքից, ասում է վեճերի տեղը դատարանում է։ Մենք գիտենք վեճերի տեղը դատարանում է, բայց երբ որ գնում ես դատարանը, դիմում ես, դատարանն էլ անտե հանցագործություն անում։ Ոչ միայն ԲԴԽ նախկի նախագահին էլ, Կարեն Անդրեասյանին էլ ենք հանդիպել, ասում է ես չեմ կարող ոչ մի բան անել։ Ում դիմում ենք այս հարցին, որ նայեք մեր պատմությունը, որ մեր բոլորը, մեր Facebook-յան կայքը, որ նայեք, այնտեղ բազմաթիվ խնդիրները սա հերթով ներկայացնում ենք, ում դիմում ենք, ասում է վեճերի տեղը դատարանն է։ Գնում ենք դատարանը, դիմում ենք, դատարանը ասում է սենց է։ Նայում ենք, դատավորը չի էլ ուզում քեզ լսի, դատավորը այն որ 5 րոպե մեկ ասում է նիստը ընդհատվում է, գնում եմ խորհրդակցությունների սենյակ։ Մենք հիմնավոր կասկածներ ենք մտածում, որ ինքը ուղղորդվում է։ Խի ես 5 րոպե մեկ գնում։ Դու արդար գործը նայի, ոնց է կատարվում։ Նայեք, սա ռենովացիոն ծրագիր է, սա ոչ մի բան է։ Օրինակ, ձեզ բերենք, հիմա կոնկրետ Տիգրան Դադունցին հրավիրում ենք ներքև, իր օգնականը պատասխանում, ասում է, պիտի նախօրոք պայմանավորվեք իրար հետ։ Անունը դնում են նախկիններ, նախկիններ, նախկիններ։ Չի ընդունելու։ Չի գալի դե հիմա, մարդը ասում է չի գալի։ Հասկանում ենք, Սրբուհի Գալյանը խորհրդակց հարցը ասուլիսի է, Դադունցին, ով որ գնացել ազգային ժողովում, տես նենց էր ներկայացնում, որ տենց հիանում է իր, ասում էր, ինչ լավ բան է։ Անունը դնում են նախկիններ, բայց նախկինների ժամանակ մենք քանի անգամ Սերժ Սարգսյանի հետ հանդիպել ենք, քանի անգամ գնացել ենք, թե իր տնից կեցավարից դուրս գալուց տենում էր ժողովուրդը հավաքվում, կանգնում իջնում էր բաներ անում, քանի անգամ վարչապետ եղած ժամանակ մենք իր հետ հանդիպել ենք, նախագահ եղած ժամանակ հանդիպել ենք, ինքը որոշումը այդ բանը շատ հեշտ է, բայց ասես ժողովուրդը չի ուզում դուրս գա, ով ուզում է թող փողվե գալի, ով չի ուզում հենա Ֆիրդուսի վերևը երկու հատ շենք պետք է կառուցեն ու կառուցել են։ Ասում է մարդկանց տեղափոխեք ընդ։ Հիմա նույն տարբերակը մենք առաջարկում ենք Նորագյուղի հետ, Կոնդի հետ։ Նայեք, շատ հեշտ սխեմա է։ Շենքը սարքեք, տվեք ժողովրդին, ով ուզում է, տվեք ժողովրդին մի քանի տարբերակներով, այդ ժամանակ վստահաբար ոչ մեկ դժգոհ չեն լինելու։ Մարդու տունը օրինակ վերցնենք 30 100 քառակուսի, հա, խրախուսական 30 քառակուսի ավել տվեք, տան մասին է խոսքը, գումարի մասին չի խոսքը։ Տարբերակներ իրան առաջարկեք։ Ասեք, նայեք, էսի դու 100 քառակուսի ունես, քեզ տալիս ենք եւս խրախուսական 30 քառակուսի եւ քեզ նեղություն պատճառելու համար տունդ հարդարում ենք, քեզ հարդարած տալիս ենք։ Կամ այս տունը, որը ռեմոնտը անենք, հարդարումը անենք, ամեն ինչ անենք, արժանալու է այսքան գումար։ Կարանք ձեզ գումարը տանք, կարանք ձեզ էսի տանք, կամ վերջի տարբերակը, ասենք մոտակայքում կարող ես դու մեծ ընտանիք ես, ուզում ես երկրորդական շուկայից, կարանք ավելացնենք հեսա մի քանի բնակարաններ ստեղից առնես երկրորդական շուկայից, որ ավելի բան։ Իրանք չէ, միանշանակ դնում են արժի այսքան վերջ, պրծա, որոշումը, ով է որոշում կայացնում, որ ոչ մի տեղ հստակ բան չի լինում, գնահատում չի լինում։ Մեր թաղամասում բազմաթիվ տներ, բազմաթիվ օրինակներ։ Մեկի գույքը հրապարակին կպած, հրապարակից 30-40 մետր հեռավորության վրա, գույքը համեմատական կարգով, դե գնահատման մեջ պետք է համեմատական է տանեն։ Համեմատական է կարգով տարել են 17 կվարտալի մի հատ հողի հետ։ Տես ոնց է լինում, բացում ես կամ այդ հողը ստից, այդ գույքը ստից գոյություն չունի լիստեմում, գցած է, որ լիստեմի բանը հա, ընդեղից են վեկալում ինֆորմացիան, գցած է այնտեղ, որ բացում ես, այդ գույքը գոյություն չունի։ Ստից նկարագրեր է բացել, ոչ եկել տան զննություն արել, ոչ եկել արտաքինից, ոչ ներսից, ոչ մի բան, ինչ ուզե տակը գնահատողը գրել է, հենց հիմա գնահատող ֆիրմաների հետ, ֆիրմայի հետ դատական պրոցես է գնում։ Իսկ դուք փորձել եք անձամբ Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպել բնակիչների? Ինքը չի ընդունում։ Ոչ մի անգամ չի ընդունում։ Ինքը չի ընդունում։ Բա հարյուրավոր նամակների եմ ես պատասխանում։ Դե հարյուրավոր նամակների պատասխանում, մենք է հարյուրավոր նամակներ տվել ենք իրան։ Ինչի մի անգամ չի կանչել, ասի համայնքներ են։ Գիտեք ինչն է, այդ ամեն ինչը գալիս է, նայեք, հեսա մի քանի ամսից, երբ որ սկսեն ընտրությունները, ինտենսիվ ժողովրդի հետ կշփվեն։ Ինտենսիվ ամեն ինչը կանեն։ Մենք բազմիցս շատ-շատ նամակներ ուղարկել ենք, Տիգրան Խաչատրյանի հետ հանդիպում ենք, նայում էր, մարդը չէր կարող վերջնական բան տար։ Ասում ենք, չէ, ինքը ասում էր դատերի տեղը, վեճերի տեղը դատարանն է։ Բայց ասում ենք, մենք վերադասությամբ էլ ենք կարող բողոքենք։ Մարդու իրավունքների պաշտպանին քանի անգամ գրել ենք, քանի անգամ գրում ենք, հեսա մի քանի ամսից, երբ որ սկսեն ընտրությունները, ինտենսիվ ժողովրդի հետ կշփվեն։ Ինտենսիվ ամեն ինչը կանեն։ Մենք բազմիցս շատ-շատ նամակներ ուղարկել ենք, Տիգրան Խաչատրյանի հետ հանդիպում ենք, նայում էր, մարդը չէր կարող վերջնական բան տար։ Ասում ենք, չէ, ինքը ասում էր դատերի տեղը, վեճերի տեղը դատարանն է։ Բայց ասում ենք, մենք վերադասությամբ էլ ենք կարող բողոքենք։ Մարդու իրավունքների պաշտպանին քանի անգամ գրել ենք, քանի անգամ գրում ենք, հենց հիմա էլ մոտը բան ունենք, նամակներ ունենք, մարդը չի պատասխանում։